Պարոն Խուդատյան, մի քանի հարցեր ունեմ։ Առաջի հարցս դա աղբի կենցաղային աղբի հետ կապված խնդիրներն է։ Դուք ձեր զեկույցում նշեցիք, ես ուզում եմ մի քանի հստակ արձանագրումներ անենք։ Նախ տևական ժամանակա Սովետաշենին ու Բարաշենի աղբավայրի հարցը չի լուծվում։ Եթե չեմ սխալվում, որոշում կա աղբի վերամշակման երկու փուլանի ինչ որ ծրագիր կա, երկու փուլով ծրագիր կա, որը որ եթե իրականանա կլուծի այդ աղբի ծավալների հարցը, բայց չի լուծելու ըստ նաև փորձագետների կարծիքի, չի լուծելու հրդեհների վտանգի հարցը։ Այսինքն աղբի վերամշակումը չի լուծելու հրդեհների վտանգը, ասենք հրդեհ ամեն դեպքում հրդեհներ եւ այդ հրդեհի հետևանքով նաեւ մարդկանց առողջության վնաս հասնելը շարունակվելու է։ Հարցս հետեւյալն է. Եթե չեմ սխալվում, ժամանակին նույն Նուբարաշենի աղբավարում 7 հեկտար տարածքի վրա եղել է գազի կորզման ճապոնացիները, էլի եթե չեմ սխալվում, ճապոնացիները գազի կորզման կայաններ էին այդտեղ տեղադրել եւ այդ առումով ես կցանկանամ նաև ձեր պատասխանը լսել, թե ինչն է պատճառը, որ դա այդ ծրագիրը չշարունակվեց, հիմա չկա դա եւ էլի նույն փորձագետների կարծիքն եմ ուզում փոխանցել ձեզ, որ դա լուծելու է հրդեհների խնդիրը։ Էլի մի քանի միլիոն եվրո արժողությամբ սարքեր են, բայց դա չափազանց կարևոր է, որ այդ խնդիրները կառավարվեն եւ լուծելի դառնան։ Իմ հաջորդ հարցը վերաբերվում է ուրեմն կարկուտի հետևանքով տուժած մեր հայրենակիցներին, մասնավորաբար վերջերս նաև իմ այցի շրջանակներում, ուրեմն նոյեմբերյանի տարածաշրջան տուժել էին բավականին մեծ ցանցատարածություններ են տուժել եւ այդ առումով եթե ձեր գերատեսչությունից սխալվում եմ, լավ, այդ հարցը բան կանենք, բայց վնասի փոխհատուցում չեն տվել, էլի։ Երրորդ հարցս էլ վերաբերվում է էլի ջրամբարաշինությանը, ես անցած տարի էլ եմ այդ հարցը տվել, հիմա էլ էլի նորից այս հարցը կբարձրացնեմ, ուրեմն Իջևան համայնքում Սպիտակ լիճ ջրամբարը որ կա, այդ որևէ մի աշխատանք այս առումով չի տարվում։ Դուք այս հարցի վերաբերյալ ի վերջո լուծումներ պատկերացնում եք, ասում եք ջրամբարաշինություն, բայց սա էլ կարևոր մի նշանակություն ունեցող օբյեկտ է, որ տարիներ շարունակ այս խնդիրը չի լուծում։ Շնորհակալ եմ պարոն Դանելյան հարցերի համար, եթե անդրադառնամ Կարկ Տահարությանը, ապա հարցը էկոնոմիկայի նախարարության գործընկերների իրավասության տիրույթում է եւ քննարկվել է վճարման կարգը, քննարկվել է վճարման տրամաբանությունը, հիմա էկոնոմիկայի նախարարության գործընկերները ավելի լավ այդ հարցին կպատասխանեն, որտեղ ոլորտը իրենք են համակարգում։ Եթե անդրադառնամ ջրամբարաշինական ուրեմն աշխատանքներին, պիտի նորից ասեմ, որ մենք 2026 թվականի համար հաստատված ունենք 5 ջրամբարի կառուցման աշխատանքների մեկնարկ եւ մեկի շարունակություն։ Շարունակության մեջ է գտնվում Կապսի ջրամբարի կառուցման աշխատանքները եւ եւս 5 ջրամբարների մասով արդեն ասացի հանրային ներդրումային կոմիտեում դրական եզրակացություն կա, որի մեջ ձեր ասած ջրամբարը չկար, ցանկը քիչ առաջ ես թվարկեցի։ 12 ջրամբարի մասով, պարոն Դանելյան, էսպային քննարկումներ են իրականացվում, եւս 12-ի մասով մենք նախատեսում ենք նախագծանախաշվային փաստաթղթերի ձեռքբերում եւ ձեր ասած ջրամբարը կքննարկենք 12 ջրամբարների մեջ հասկանալու համար նպատակահարմարությունը տվյալ 12-ի ցանկում լինելու։ Հաստատված 5-ը նորից կուզեմ թվարկել Քասախի, Ելփինի, Լիչքի, Արթիկի եւ Աստղաձորի ջրամբարների շինարարական աշխատանքներն են, որոնց մեկնարկը պլանավորում ենք տալ 2026 թվականի ընթացքում։ Կուզեմ անդրադառնալ նաեւ կոշտ-թափոնների կառավարման ծրագրին վերաբերող ձեր տված հարցին, մենք արդեն ինչպես գործընկերոջ հարցինի պատասխան ասացի, շահագործման ենք հանձնել ուրեմն Կոտայքի եւ Գեղարքունիքի համատեղ աղբավայրը, 4 աղբավայրերի եւ 16 փոխաբեռնման կայանների ուսումնասիրության համար հատկացվում է 2026 թվականին 338.4 միլիոն
դրամ գումար, կունենանք ուսումնասիրության արդյունքները, կհասկանանք մեզ իսկապես 4 է պետք, թե 3, թե 5, որ հատվածում է պետք եւ սրա մեջ քննարկում ենք նաեւ տարբերակներ, որ հնարավոր է նաեւ Երևանի որոշ հատվածներ կամ Երևանում իրականացվի դրանցից մեկը։ Քաղաքի հետ կապված աղբավայրի կառավարումը իրականացնում է Երևանի քաղաքապետարանը, կարծում եմ այս քննարկումների արդյունքում հնարավորություն կունենա քաղաքապետարանի գործընկերներին նաև կոնկրետ հարց տալ ծրագրի հետ կապված, ես ձեր ասած ծրագրի մանրամասներին գազի կորզման մասով չեմ տիրապետում, որովհետև մենք այնտեղ այդ աշխատանքները մենք չենք համակարգում, փոխարենը պատրաստակամություն եմ հայտնում քննարկել բոլոր գործընկերների հետ աղբի վերամշակման գործարան Հայաստանում կառուցել, շարունակել քննարկումը, որովհետև մենք այդպիսի քննարկումներ ունեցել ենք եւ այս բանին էլ տարբեր ծրագրեր ունենք ընթացքի մեջ, այդ թվում նաեւ էլեկտրաէներգիայի ստացման մասով, որը կարծում եմ ձեր ասած նույն տրամաբանության մեջ է, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը պատրաստ է շարունակել քննարկումը, պատրաստ է սկսել նոր քննարկումներ, եթե այս ոլորտով հետաքրքրվողներ կան, մենք սիրով իրենց կընդունենք մեր նախարարությունում եւ որտեղ հարցը իսկապես կարեւոր է մեզ համար։ Աղբի վերամշակման գործարանը կլուծի նաեւ հրդեհների հարցը, որովհետեւ Պարոն Դանիելյան, կլուծի հարցը, որովհետև մենք դրանից հետո ունենալու ենք, այսինքն վերամշակումից հետո, որպես այդպիսին մնացող աղբը այլևս հրավտանգ չի։ Այսինքն հրավտանգ են, ինչը որ հրավտանգ է, դրանք հիմնականում պոլիէթիլինն է, հիմնականում թուղթն է, հիմնականում ապակին է, որը արևի էս կամ այն անկյան տակ հայտնվելով դառնում է ինքը բան, հա, հրդեհի սկսման բան, պատճառ, սրանք բոլորը դուրս են գալիս վերամշակման աղբից։ Եվ չվերամշակված է մնում միայն շինարարական աղբը, որը պիտի չհայտնվեր այդ աղբավայրում։ Այսինքն որպես այդպեսին աղբի վերամշակման գործարանը այդ հարցերի պատասխանը կտա ցանկացած գործընկերոջ հետ պատրաստ են քննարկել աղբի վերամշակման գործարան կառուցելու հնարավորությունը մենք որպես կառավարություն եւ որպես տարածքային կառավարման նախարարություն, որը ոլորտի համակարգումն է իրականացնում, եւս մեկ անգամ պատրաստակամությունը հայտնում եմ։ Ընտրեմ։ Պարոն Խուդացյան, այդ փորձագետների ես այդ գործի մասնագետը չեմ, փորձագետների կարծիքներն են ինձ փոխանցել, ես իրենց ասածն եմ պնդում, որ դա ուրեմն չի լուծելու, այրվելու այդ խնդիրը, բայց ամեն դեպքում քննարկելի հարց է, ես չեմ ուզում դրա մեջ շատ խորանամ, բայց չափազանց կարևոր է, որ օր առաջ այս խնդիրը լուծվի, Նուբարաշենի աղբավայրը բավականին լուրջ վտանգ է ներկայացնում ոչ միայն հարակից համայնքներին, այլ նաև Երևան քաղաքին վերջի մենք դեպքերում ականատես եղանք այդ աղետի։ Ինչ վերաբերվում է ջրամբարաշինությանը, դուք ասում եք նպատակահարմարության հարցը, մեր ջրային ռեսուրսները ոչ արդյունավետ են կառավարվում։ Անչափ կարևոր է նշածս ուրեմն ջրամբարի մաքրման աշխատանքները, որը ոչ միայն զբոսաշրջային նշանակություն կունենա, այլ նաև ոռոգման շատ կարևոր խնդիրներ կլուծի, ժամանակին ուրեմն այդտեղ խողովակներ կար, որ ոռոգում էր կամ նախատեսում էր որ ոռոգեր հարակից գյուղերը, իմիջիալոց շատ մեծ քանակությամբ մենք ունենք հողատարածքներ, որոնք որ ոռոգելի չեն, այդ առումով ոռոգելի կդառնան։ Այսինքն իմ խնդրանքա կոչը հորդորն է, որ անպայման դա քննարկվի, շատ կարևոր հարցեր կլուծվի եւ գյուղատնտեսության զարգացման համար չափազանց կարևոր նշանակություն է ունենալու։ Ես այս հարցը տարիներ շարունակ բարձրացրել եմ, բայց ի ցավ ինձ եւ այդ տարածաշրջանի ժողովրդի այդ խնդիրը չի լուծվում։ Գումարներ կարծում եմ թե կա եւ ցանկության դեպքում այս խնդիրը պետք է լուծվի։ Եւ հաջորդ հարցս էլի նիստին մտնելուց առաջ էլի 100%-անոց չգիտեմ, ինձ զանգահարեցին Հայթաղ գյուղի բնակիչներ, այնտեղ հարակից իրենց այդ գյուղի հարակից տարածքում ինչ որ կամուրջ կա, այդ կամուրջը մի Հայանիստ Հայթաղ ինչ որ է Խոսքը Հայանիստ Հայթաղ երևի այդ հատված։ Չէ, Հայթաղը Արմավիրի մարզա կամուրջ չկա այնտեղ, որ նորոգված չի,
Ուրեմն հայանիստի երևի այդ հատվածներ ես երկար բան չարեցի, բայց միտք այն էր, որ ժողովուրդը խնդիր ունի, չէ՞ երեխաներին դպրոց գնալու եւ սենց կոլապս է ստեղծվել եւ այս առումով նաեւ քանի որ ոդքի վրա այդ զանգը եղավ եւ ես շտապում եմ մտնել, ասի անպայման կբարձրացնեմ այդ հարցին էլ կխնդրեմ նաեւ պատասխանեք, թե ինչ միջոցառումներ է այս առումով նախատեսվում։ Կամուրջը քանդվել է պարոն Դանիելյան մի քանի օր առաջ ծանրաքարշ մեքենայի երթևեկությամբ պայմանավորված, բնականաբար կամուրջը հնամաշ կամուրջ է եւ 40-50 տարի առաջ կառուցված կամուրջը առնվազն։ Ես երեք նաև քննարկում եմ ունեցել Արարատի մարզպետի եւ ճանապարհային դեպարտամենտի գործընկերների հետ, հանձնարարել եմ օր առաջ ճանապարհային դեպարտամենտը սկսի կամուրջի վերակառուցման աշխատանքները։ Հասկանալի է, որ մենք ինչքան էլ հրատապ անենք, դա նախագիծ պահանջող աշխատանք է, բայց գործընկերները ամենօրյա ռեժիմով հիմա աշխատում են նախագիծ ունենալու եւ օր առաջ շինարարական աշխատանքների մեկնարկման համար, իսկ մինչ այդ մենք լրացուցիչ երկրորդական եւ ոչ միայն երկրորդական ճանապարհներով, լրացուցիչ ճանապարհներով կամուրջը շրջանցելու հնարավորություն ենք տվել։ Շնորհակալ եմ հարցի համար, որովհետև իրականում շրջանցող ճանապարհ կա եւ կամրջի նախագծանախաշվային փաստաթղթերի ձեռքբերումով ենք հիմա զբաղվում եւ հրատապ ամենակարճ ընթացակարգով կմեկնարկեն նաեւ շինարարական աշխատանքները, որովհետև համաձայն եմ ձեզ հետ եւ կիսում եմ քաղաքացիների մտահոգությունը։